Պարոն, հա, հարցը Նիկոլ Փաշինյանին է ուղղված։ ԵԽԽ-ում ունեցած ձեր ելույթում դուք նշել եք ինչ որ առումով 44-օրյա պատերազմը հիբրիդային պատերազմի մաս է, որի թիրախում Հայաստանի պետականությունն էր, Հայաստանի անկախությունը։ Անկախության հռչակագրի 35-ամյակի կապակցությամբ դուք ուղերձում ձեր համահունչ մի միտք եք արտահայտել։ Ի վերջո, ինչու մինչև 20 թվականի սեպտեմբերը Հայաստանի Հանրապետությունը, մեր կառավարությունը, ես ինքս չգնացինք զիջումների, ինչը 44-օրյա պատերազմից խուսափելու միակ տեսական հնարավորությունն էր։ Դրա առանցքային պատճառն այն է, որ այդ զիջումների արդյունքում մեր ունեցած բոլոր սպառնալիքները եւ կախվածությունները մեծանալու էին, մեծանալու էին անհամաչափորեն, հանգեցնելով Հայաստանի անկախության եւ պետականության կորստին։ Սան էլ ավելացնենք ձեր այն պարբերական պնդումները, որ ոչ թե Արցախն է կորցրել, այլ Հայաստանն է գտել։ Հիմա եթե վերցանենք ձեր օգոստոսի ուղերձը, մասնավորապես կստացվի, որ գիտակցաբար չկանխված եւ պարտված պատերազմը նպաստել է Հայաստանի անկախության ամրապնդմանը եւ պետականության հզորացմանը, որովհետեւ եթե լիներ զիջում, չլիներ պատերազմ, կամ պատերազմը հաղթեինք, դա կարող էր հանգեցնել Հայաստանի անկախության եւ պետականության կորստին։ Հիմա հարցս, եթե պարտությունը հաղթանակ է, որովհետեւ պարտության արդյունքում մենք չկորցրեցինք մեր անկախությունը, ապա ինչու են դատվում այն զինվորականները, որոնք ըստ այս իշխանությունների մեղավոր են պարտության մեջ։ Եվ օրինակ ինչու է ստեղծվել քննիչ հանձնաժողով, որի ոդիսականը ես չգիտեմ երբ է ավարտվելու։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Խաչատրյան։ Իսկ զինվորականները դատվում են, ինչքանով ես կարող եմ մեկնաբանել դատավարական պրոցեսը քաղաքական դիտանկյունից, որովհետև ձեր մեկնաբանությունը ընդհանրապես իրականության հետ կապ չունի։ Այդ դրա համար են դատվում, որովհետև եթե ձեր մեկնաբանությունը իրականության հետ կապ ունենար, որևէ մեկը չէր դատվի։ Զինվորականները դատվում են այդ թվում այն պատճառով, որ այդ թվում ընդդիմության ներկայացուցիչները, ձեր գործընկերները զանգում էին սահմանին կանգնած զինվորականներին, ասում են՝ «Այդտեղ ինչ եք անում, եկեք Երևանը գործը անելու»։ Իսկ որ այդ ամեն ինչը թվարկեցիք, այդ թվարկածը ամբողջական չի լինի, եթե էլ են բաներ ասել։ Նախ պատերազմ զիջելու մասին ես էլի այնքան այս ամբիոնից 2018 թվականի ապրիլի 17-ի Սերժ Սարգսյանի հայտարարությունները այնքան մեջբերել եմ, ինձ թվում է դա բոլորը անգիր գիտեն։ Մի հատ էլ ասում են, մի հատ էլ ասում են, որ ես եկա եւ պատերազմ հրահրեցի, պատերազմ սկսեցի, պատերազմ հայտարարեցի։ Փաստորեն 2018 թվի դրությամբ խաղաղություն ա եղել։ Հայաստանում խաղաղություն ա եղել 18 թվին, բայց եթե խաղաղություն ա եղել, ինչի են զինվորները զոհվում։ Ամեն տարի, ամեն տարի զոհվում, վիրավորվում։ Բայց եթե խաղաղություն ա եղել, ինչի են դիվերսիաներ տեղի ունենում։ Ամեն տարի։ Հաջորդը, մի հատ կարևոր կոմպոնենտ ավելացնեմ։ Ասում եմ, այո, այս հիբրիդային պայքար եւ պատերազմ բանը, տերմինը նոր ա մտել, մեզ թվում է, թե դա համակարգիչների բանի հետ է կապված։ Ես հարց եմ տալիս, ասում եմ, ժողովուրդ ջան, այն հայրենասիրություն, մեր հայրենասիրություն կոչվող հասկացությունը մեր գիտակցության մեջ ձևավորվել է այն գրքերի, ստեղծագործությունների, ֆիլմերի, նկարների վրա, որոնք ստեղծվել են խորհրդային գլավլիտի պայմաններում։ Մենք պետք է մեզ հարց տանք, էս ոնց ա սենց ստացվում, ինչի ա սենց ստացվում։ Եվ ես ասում եմ, այո, այդ ամեն ինչը եղել է հիբրիդային պատերազմ, որ Հայաստանը որպես պետություն երբեք գոյություն չունենա։ Եթե ավելի մանրամասն բացատրություններ են պետք այդ հարցի, ես խնդիր չեմ տեսնում, լսումներ կազմակերպեք հրապարակային, գամ մանրամասն ներկայացնեմ, ամեն բառը, ամեն տառը ինչի ինչից հետո է։ Ես զարմանում եմ մեր վրա, որ մենք հարց չենք տվել մեզ։ Այդ ոնց էր, որ Ստալինը Չարենցին բան էր անում, 37 թվին Չարենցին ու Բակունցին ոչնչացնում էր, 40 թվից հետո սկսեցին ստեղծագործություններ ձևավորվել։ Այդ շատ լավ էր մեր գործընկեր Թագոյ Ղազարյանը բան արել, նկատել, որ այդ նույն բանաստեղծություններում այդ ոնց ա եղել, որ մինչև X թիվը եղել է Արագած, հետո մի X թվի դառել է Արարատ։ Էդ ոնց։ Ու հրատարակվել է դա։ Խորհրդային գլավլիտի պայմաններում, էդ ոնց։ Ես ասում եմ, մենք այս հարցերին պետք է անդրադառնանք։ Ոնց է եղել, որ ստալինյան, խրուշչովյան, բրեժնևյան տարիներին ձևավորվել են ստեղծագործություններ, որոնք պայմանավորվել են հայրենիքի մասին մեր հասկացությունը։ Ոնց է եղել դա։ Կամ ուրիշ բան եմ ասում, մենք մեզ հարց չենք տալիս, մենք անկախ պետություն ենք, բայց դեռ հայրենասիրության մեր հասկացությունները տեղավորվում են այն գծագրի շրջանակներում, որը գծվել է Ստալինի, Խրուշչովի, Բրեժնևի օրոք։ Դուք չեք տալիս այդ հարցը, չեք տալիս։ Ինչու՞, որովհետև դուք էլ եք այդ հայրենասիրության մեխանիզմի մաս։ Նոր որ խոսում էիք, բա այդ ոնց էր, որ Խորհրդային Միությունում հայրենիքի ձայն թերթ կար եւ Սփյուռքի հետ կապերի կոմիտե։ Այդ ինչով էր զբաղվում այդ Սփյուռքի հետ կապերի կոմիտեն։ Ինչով էր զբաղվում այդ Սփյուռքի հետ կապերի կոմիտեն։ Կարա՞ք ասեք ինչով էր զբաղվում։ Պարոն Փաշինյան, ես անկեղծորեն փորձում էի հասկանալ իմ հարցի եւ ձեր պատասխանի միջև կապը։ Փորձեմ հարցս մի քիչ ձեր հարցին արձագանքեմ եւ կրկնեմ։ Հիմա Ջորդանո Բրունոին էլ մի թևին դատեցին, հիմա ասում են հայտնի գիտնական է։ Այնպես որ ժամանակի մեջ ընկալումները փոխվում են։ 18 թվի ընտրություններն էլ ձեր ժամանակ են կազմակերպվել դեկտեմբերի 9-ին։ Սերժ Սարգսյանի ժամանակվա փակուղին էլ պետքա որ ձեր հետ կապ չունենար, որովհետև դուք բանակցությունները սկսել էիք ձեր սեփական կետից, փակուղուց հանել էիք եւ սկսել էիք։ Ամեն դեպքում հարցս լավ, փորձում եմ վերծանել։ 20 թվականի սեպտեմբերը մինչև չգնացինք զիջումների, որտեւ եթե գնայինք զիջումների կխուսափեինք պատերազմից։ Պատերազմը մենք պարտվել ենք, վկան նոյեմբերի 10-ի առավոտվա շուտվա ձեր հայտարարությունը, որ ծանր որոշում եմ կայացրել եւ այլն։ Հիմա ասում եք, բայց պատերազմի արդյունքում, պարտության արդյունքում մենք ձեռք ենք բերել անկախություն։ Հետևաբար պարտությունը դառնում է հաղթանակ օրվելյան ոճով։ Հիմա եթե պարտությունը օրվելյան ոճով դարձել է հաղթանակ, այդ մարդիկ ինչի են դատվում եւ ինչի է ստեղծվել քննիչ հանձնաժողով, որի նախագահան քիչ առաջ բողոքեց, որ էքսպրեսիա չկա եւ լքեց դահլիճը։ Դե հիմա ինքն ասեց, էքսպրեսիա չկա եւ զիջել։ Հիմա ինչ է, մեկ ասեք, որ ինչի է այդ հանձնաժողովը ստեղծվել, ձեր ֆրակցիան ինչի է քվեարկել դրա օգտին, որպեսզի հասկանար հաղթանակի պատճառը որն էր, հետագա պատերազմներում այդ լավագույն փորձը կիրառեր, թե չէ։ Իսկն փորձեմ հասկանամ այդ քայլերը, որը կատարվել են, ոնց են տեղավորվում ձեր ասացի հետ։ Հենց հիմա ասեմ, բերեմ կոնկրետ օրինակ, որ այլաբանությունների ընկալման հարցում չդժվարանաք։ Օրինակ, երբ որ 2022 թվականին հասկացանք, որ ՀԱՊԿ-ը իր պարտավորությունները մեր նկատմամբ չի կատարել եւ չի կատարում եւ չի կատարելու, այդ պահին մենք անկախացանք, որովհետեւ հասկացանք, որ հույսներս մեր վրա պետք է դնենք։ Եվ հասկացանք, որ անվտանգության այն համակարգը, որ դուք իբր կառուցել էիք, որ մենք անվտանգության համակարգ ունենք, դա փուչիկ էր, դա ոչ մի բան էր, դա ընդամենը գործիք էր մեր պետությունը, մեր պետության կայացումը թույլ չտալու համար։ Մեր պետության կայացումը թույլ չտալու համար։ Եվ ես ասել եմ, որ նորություն է, նոր եմ ասել, 2021 կամ 22 թվին եմ ասել։ Ասա, ինչքան էլ դառը լինի, մենք պետք է առերեսվենք Ղարաբաղի հարցը մի շարք երկրների կողմից օգտագործվել է որպես թոկ Հայաստանի շարժը եւ զարգացումը թույլ չտալու համար։ Դուք էլ եղել եք այդ թոկի թելերը։ Ավելի պարզ ինչ ա պետք ավելի, ասում եմ, լսումներ հրավիրեք, գամ բոլոր հարցերի մանրամասներով պատասխանեմ։ Հա? Իմ մեր ֆրակցիան այս բոլոր հարցերի պատասխանը գիտի։ Ինչ? Որովհետև 20-ին չէինք հասկացել, որ այդ ամեն ինչը ֆեյք է։ Լավ, պարոն Խաչատրյան, հիմա 20-ին չէինք հասկացել այդ ամեն ինչը ֆեյք է։ Որովհետև կար այդ թվում Հայաստանի քաղաքական, լսեք, հələ եկեք մի հատ հետ գնանք 20 թվի պատերազմի բանը, ընկալումը մեր, չէ՞։ Ինչի մասին էր խոսքը, որ ՀԱՊԿ-ին ոնց որ ճիշտ բանով չեն գրել, 4-րդ հոդվածի 3-րդ նախադասության 6-րդ բառով պիտի դիմեին, բայց 6-րդ նախադասության 4-րդ տողի 5-րդ բառով են դիմել, դրա համար ասենց, պետքա գնալ պատվիրակությունը, ինքնաթիռը, սամալյոտը, հեռախոսը, տվեք, գնում ենք, փրկում ենք, էս ենք անում։ Էդ ամեն ինչն է, դուք այդ թոկի պարաններն եք։ Դուք այդ թոկի պարաններն եք, ձեր նախկին իրեք այլևս բացահայտված, այսպես կոչված նախագահների հետ միասին։ Իրանք հո պետությունը առաջնորդելու համար չեն եղել։ Իրանք եղել են նրա համար, որ պետություն չլինի։ Եվ իրանց օրոք պետություն չի եղել, այլ իրանք թոկ են եղել Հայաստանի պետության կայացումը թույլ չտալու համար։ Եվ ես ասում եմ, եթե վիճարկող կա, իրանք իրեքով վիճարկում են, թողան հերիք ա բաներից խոսան։ Ասում եմ, եկեք գնանք ուղիղ եթերում, դուք լսում կազմակերպեք, հրավիրեք ձեր խմբակցություն, հրավիրեք ձեր խմբակցություն ուղիղ եթերում, միայն ձեր խմբակցությունը։ Առավոտից իրիկուն նստենք խոսանք, ինչ փաստեր ունեք, փաստարկներ ունեք, փաստաթղթեր ունեք, գաղտնի տեղեկություններ ունեք, բոլորը բացեք, բոլորը բացեք։ Գալիս եմ, ինձ հրավիրեք ուղիղ եթերում Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից թող ներկա մարդ չլինի, դուք հարցաքննեք ինձ, տվեք ինձ բոլոր հարցերը։ Լռություն, պարոն Մանուկյան, չի եք խոսում տեղից։ Շնորհակալություն։